Դեղորայքի շուկան օր-օրի մեծանում է և բժիշկները հաճախ դժվարանում են բուժառուի համար անհատական դեղի ընտրության հարցում։ Աշխարհի առաջատար բուժկենտրոններում աշխատում են կլինիկական դեղագետներ, որոնք մշտադիտարկում են նոր դեղամիջոցները, դրանց առանձնահատկությունները և տեղեկացնում բժիշկներին։ Մենք այսօր հիվանդությունը չի, որ բուժում ենք, այլ հիվանդին։ Հաշվի առնելով, ասենք, դեղը ինչի համար նախատեսված է, նաև ինչ առանձնահատուկ հիվանդություններ ունի հիվանդը, ինչի հետ կարելի է համակցել, չհամակցել, բացի այդ քիչ նշանակություն չունի նաև արժողություն, արդյունավետություն, որը հենց որոշում է կլինիկական դեղագետը նաև։ Բացի այդ հաշվի առնելով դեղերի համակցման կողմնակի էֆեկտները, հնարավորությունները։ Բժիշկը նշանակում է դեղերի խումբ, իսկ կլինիկական ֆարմակոլոգն ընտրում է բուժառուի համար անհատական դեղամիջոց, հաշվի առնելով հիվանդության առանձնահատկությունները, այլ դեղերի հետ համադրելիությունն ու գինը։ Մեր երկրի բուժկենտրոններում նման մասնագետներ չկան։ Միայն մի բան շատ ցանկանում է, որ կլինիկական ֆարմացիան որպես մասնագիտություն մեր կլինիկաներում եւս ներդրվի։ Դեռ համալսարանում դա տեսական մակարդակի վրա է, բայց դեռ հիվանդանոցները այդպես օֆիցիալ կլինիկական դեղագետը չունեն։ Կլինիկական դեղագետները ընտրում են ճիշտ դեղը բուժառուի համար, կարելի է ասել բժշկի ամենամոտ գործընկերներից են, օգնում են լուծել դեֆիցիտային դեղերի խնդիրը, ուստի այս մարդիկ շատ կարևոր մասնագետներ են հիվանդանոցում, կարևոր է նաև բուժառուի համար ընտրել ցածր գնով, բայց արդյունավետ դեղամիջոց։ Թեմային անդրադառնում են բժշկականի հյուրերը Իտալիայի Կամերինոյի համալսարանից։ Բուհերը գործակցում են շուրջ 15 տարի։ Հայ և իտալացի մասնագետները քննարկում են ոլորտի մարտահրավերներն ու ձեռքբերումները, փոխանակվում փորձով։ Մենք կարողանում ենք կամրջել մեր հայ ֆարմակոլոգներին, մասնավորապես բժշկական համալսարանի ֆարմակոլոգներին եւ Իտալիայի մեր գործընկերներին, որոնք կիսվում են եւ փորձով գիտական դաշտում, եւ կրթական դաշտում, եւ շատ հետաքրքիր ռեկոմենդացիաներ են տալիս, թե ինչ ուղղությամբ կարելի է շարժել այս ուղղությունը։ Ես մտածեցի, ինչու չկազմակերպել համաժողով, որը կսկսվի լաբորատորիայում եւ կավարտվի հիվանդանոցում։ Փաստ է, լաբորատորիայում աշխատողները հիմնականում չեն պատկերացնում, ինչ է կատարվում հիվանդանոցում։ Որոշեցինք հավաքվել եւ քննարկել այս հարցերը։ Իդեպ Կարլո Պոլիդորիի աջակցությամբ այս տարվանից հայ ֆարմակոլոգները միացել են Եվրոպական կլինիկական դեղագիտության ասոցիացիային։ Մասնագետը վստահ է, այս քայլերը կնպաստեն մեր երկրում ոլորտի զարգացմանը։ Արամ Մարանդյան, Արտակ Գևորգյան, լուրեր։